Իսրայելը իր գլխավոր ախոյանը տարածաշրջանում այլևս չի համարում Իրանին։ Ընդհակառակը Իրանին Իսրայելը եւ Ամերիկան ամեն կերպով փորձում են բերել դեպի արևմուտք։ Եւ նրանք են կանգնած ու չեն էլ թաքցնում այդ ապստամբության, ոչ թե ապստամբության ետևում, իհարկե դա Իրանի ժողովրդի ապստամբությունն է, բայց իրենք աջակցում են ցուցադրաբար, զորք են վերջի վերջո բերել, չէ, դա պատահական չէ։ Իսրայելի նոր ախոյանը տարածաշրջանում դա Թուրքիան է։ Եվ Հայաստանի համար այս ամենը շատ կարևոր է, որովհետև մենք եթե առաջի դեպքում ես խոսեցի ԽԽ-ի պրոբլեմի մասին, մենք հայտնվեցինք Միացյալ Նահանգների եւ Եվրամիության միջև երկիմաստ բավական վիճակում, երկընտրանքի առաջ, որը բոլորովին մեր շահերից չի բխում։ Մենք չպետք է երբևէ ընտրեինք այդ երկուսի միջև, եւ դա չընտրելու համար պետք էր ընդամենը 10 ամիս առաջ, 7 ամիս առաջ, 8 ամիս առաջ, 6 ամիս առաջ ուղարկել հայտ Եվրամիություն։